Շնորհակալություն, ես կփորձեմ կարճ մի քանի խնդիրների անդրադարձ կատարել։ Իրականում սա այն հազվագյուտ օրենքներից մեկն է, որը, եթե չեմ սխալվում, 5 անգամ փոփոխություն է, 5 անգամ փոփոխություն է կատարվել եւ 5 անգամ ըստեյության ժամկետը երկարաձգվել է։ Եվ այս հարցին պատասխանելու համար մեկ կա շատ հստակ եւ կոնկրետ խնդիր պետք է առաջադրենք։ Իսկ կա այլ մեխանիզմ, որը չի օգտագործվում։ Ինչ է, կան այլ հնարավորություններ, որոնք չեն իրականացվում։ Խնդիրը այն է, այստեղ պարոն Նահապետյանը արդեն որոշակիորեն անդրադարձավ, երբ առաջին անգամ օրենսդրական նախաձեռնությունը եկավ ազգային ժողով, լրիվ այլ իրավիճակ էր։ Իհարկե մարդիկ նույն քանակով կային, 15,000 մարդ ըստեյության կամ դրանից մի քիչ ավելի քիչ գտնվում էին հետաքրեական հետապնդման մեջ, խնդիրը լուծված չէր, կային առանձին մարդիկ, որոնք սրա վրա ձեռքերն էին տակացնում, կոռուպցիոն երևույթներ կային եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ես եւ այս ամբողջ իրավիճակում անհրաժեշտ էր գտնել լուծումներ։ Եթե լիներ այլ լուծում այս հիմնախնդրի լուծումը, այս հիմնախնդրի համար, ապա ես մտածում, կարծում եմ եւ համոզված եմ, որ 10 տարվա ընթացքում կլինեին նաեւ առաջարկություններ, այդ թվում նաեւ պատկան մարմինների կողմից, նախագծերի տարբերակներով, որովհետեւ նախագծի հեղինակը կառավարությունն է։ Եթե այսօր կարելի է գտնել այս ընթացքում այլ մեխանիզմներ, որոնք կհամապատասխանեն այն մոտեցումներին, որ այսօր արտահայտվել են, ապա խնդրեմ, այդ մեխանիզմները կարելի է թող ներկայացվի եւ այդ մեխանիզմերով կարելի է աշխատել։ Ինչ է տեղի ունենալու, եթե մենք օրենքի այս երկարաձգումը այսօր չանենք։ 10,000 մարդ, թվերը այստեղ պարոն Ջանգիրյանը բերեց, 10,000 մարդ նորից մտանգնելու է քրեական հետախուզման մեջ, մինչև երբ, ինչպես, երբ որ մենք որևիցե մի խնդիր ենք առաջադրում կամ ասում ենք, որ մեխանիզմը այն չէ, գերադասելի է ներկայացնել այլ մեխանիզմներ, ինչպիսի մեխանիզմներ, խնդրեմ, եթե կլինեն քննարկումներ, ապա այդ քննարկումներին կարծում եմ բոլորը շահագրգ, եթե շահագրգիռն, պետք է մասնակցեն։ Ինչպես անենք, որպիսի այն մեր երիտասարդները, որոնք այսօր գտնվում են արտասահմանում եւ որոնք այսօր իսկապես չեն գալիս Հայաստան, որպիսի կարողանան գան։ Դուք պատկերացրեք, նրանց բոլորի վրա կներեք ժողովրդական լեզվով ասած քրեական գործեր լինեն։ Հիմա ինչի մասին է խոսքը գնում, ես փորձեմ ավարտել։ Իրականում կարելի անցկացնել քննարկումներ, եթե կլինեն, կձևակերպվեն նոր մեխանիզմներ, ապա այդ մեխանիզմների վրա կարելի է աշխատել։ Այսօր մինչև այսօր դեռևս այլ տիպի մեխանիզմի, մշակված մեխանիզմի առաջարկություններ ես դեռևս չեմ տեսել։ Ուրիշ բան է, որ խնդրահարույց հարցեր կան, ուրիշ բան է, որ այո, այն հազվագյուտ օրենքն է, որ 5 անգամ հետաձգվում է, այլ օրենսդրական նախաձեռնություն ես այդպեսին չեմ հիշում այսքան տարիների ընթացքում, հա, ուրիշ բան է, որ իհարկե կան լայն խնդիրներ այդ թվում նաև բանակում եւ սոցիալական տարբեր խավերի համաչափ ծառայության հետ կապված, այսինքն աղքատներն ավելի շատ են ծառայում, քան թե հարուսները, եւ այլն, եւ այլն, եւ այլն, եւ այլն, բայց սրանք շատ ավելի լայն հիմնախնդիրներ են, եւ ես կարծում եմ, որ այո, այս հարցերով պետք է լինի քննարկում, կոնկրետ օրենսդրական նախաձեռնության հետ կապված։ Եթե կա մշակված այլ նախաձեռնություն, թող լինի, այսօր ես դեռևս չեմ տեսնում, այն ժամանակ էլ չկար, եւ եթե մենք օրենքը հանենք, ապա ինչ ենք ստանալու դրա արդյունքում։ Նորից եմ ասում, բազմահազար երիտասարդներ, որոնք քրեական գործերի տակ են լինելու, սա է խնդիրը։ Ուղղակի ես եւս մեկ անգամ միանում եմ այն առաջարկությանը, որ անհրաժեշտ են լայն քննարկումներ կազմակերպել, քննարկումներ շահագրգիռ, քննարկումներ եւ մասնագիտական եւ քաղաքական տեսանկյուններից, հաշվի առնելով եւ արտագաղթը եւ սոցիալական եւ բազմաթիվ այլ հիմնահարցեր։ Համեմատության տեսանկյունից իսկապես բավականաչափ բարդ է, մասնավորապես օրինակ, եթե երբոր մենք նախկինում օրենսդրական նախաձեռնություններն էին քննարկում, այդ թվում նաեւ այլ ընտրանկային ծառայությանը, Մոլդովայում 8,000 զինվոր կար։ Այդ երկիրը ուղղակի չգիտեր ինչ աներ զորակոչիկների հետ, եւ դրա համար նրանց մոտ այլ ընտրանքային ծառայության քանակը շատ ավելի մեծ էր։ Ամեն մի երկիր ունի իր յուրահատկությունները, եւ պաշտպանության ու անվտանգության ոլորտներում յուրաքանչյուր երկրի արխիվ կանգնած մարտահրավերները տարբեր են։ Եթե հայկական զինված ուժերը ձևավորվեցին, ուրեմն ինքնապաշտպանական մարտերում, ապա մեր Բալկյան երկրները իրենց զինված ուժերի վերակառուցումը կամ վերաձևավորումը սկսեցին ազգային անվտանգության հայեցակարգով։ Սրանք տարբեր ուղղություններ են եւ տարբեր խնդիրներ։ Ես ուզում եմ պաշտպանել Նեֆտիկին Բիշարյանի առաջարկությունը 2015 թվի զորակոչի ժամանակահատվածին անդրադառնալով։ Միգուցե մայիսի 31-ը ճիշտ ժամանակ է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հաջողի գործընկերներ, թե գիտեմ, որ խմբակցի